Բարև ձեզ, եթերում ազատ լուրերն է, տաղավարում աշխատում է Լուսին Զարայլյանը։ Հանրության վախերը մանիպուլացնող քաղաքական ընդդիմությունը կրկին սխալվեց, վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեք հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում հերքեց ընդդիմության կողմից օրեր շարունակ տարածվող ու շահարկվող լուրը, թե նոյեմբերի 9-ին նոր, ինչպես իրենք են բնութագրում, հակահայ փաստաթուղթ կստորագրվի Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի նախագահների միջև։ Նոյեմբերի 9-ի երկկողմ հանդիպման անցկացման վերաբերյալ իրարամերժ տեղեկությունները հերքելով հանդերձ Փաշինյանը վստահեցրեց Հայաստանի համար կարևոր արդյունք կարծանագրելու համար պատրաստ են բոլոր տեսակի հանդիպումների։ Ես կարող եմ ասել, որ այս պահին նոյեմբերի 9-ին հանդիպում անցկացնելու որևէ պայմանավորվածություն չկա։ Նախորդ հարցու պատասխանի ժամանակ արտաքին գործերի նախարարը խորհրդանական ամբիոնից ասաց, որ կան բազմաթիվ գաղափարներ եւ առաջարկներ։ Մենք ընդհանրապես ասել ենք, որ մենք դեմ չենք հանդիպումներին, բայց շատ կարևոր է այդ հանդիպումների կոնտեքստը, այդ հանդիպումների սիմվոլիկան, այդ հայտարարություններից ակնկալվող պոտենցիալ արդյունքը։ Գիտեք, ես ձեզ այսպիսի մի բան ասեմ, այնտեղ, որտեղ մենք կարող ենք արձանագրել արդյունք, մենք ոչ մի հանդիպումի չենք հրաժարվի, բայց ինքնանպատակ հանդիպումներ անելու կողմնակի չենք նաև։ Եվ կոնկրետ նոյեմբերի 9-ին հետ կապված կարող եմ ասել, որ այս պահին պայմանավորվածություն այդպիսի չկա։ Բնակիչներին օգնելու համատեքստում բժշկական օգնության ու որակի մասին կարելի է խոսել միայն այն դեպքում, եթե մենք ունենք ստանդարտացված ու ուղեցույցային մոտեցում։ Այս մասին ասաց առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանն ազգային ժողովի առողջապահության և սոցիալական հարցերի, ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեխնիստում 2022 թվականի բյուջեի նախագծի քննարկմանը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Լուսինե Բադալյանն Ավանեսյանից հետաքրքրվեց, թե կա արդյոք մեկ միասնական տարբերակ, որով պետք է բոլորը բուժում ստանան։ Առողջապահության նախարարը նշեց, որ Հայաստանում բավականին առաջընթաց կա հիվանդանոցային օղակում պրոտոկոլների կիրառման ընդլայնման ծավալով։ Կան քաղաքացիներ, որոնք որ չեն էլ դիմում բժշկի, որ պրոտոկոլին հասնի գործը։ Այլ դրական դեպքը ֆիքսելու պարագայում հարևանից, մորաքրոջից, տատիկից, այլ չգիտեմ որտեղից ճշտումներ են անում, թե իրենց համար ինչ սխեմայով է բուժումն անցկացվել, և սկսում են ինքնաբուժմամբ զբաղվել։ Եվ սա ծայրահեղ, վտանգավոր, մտահոգիչ ուրեմն վարքագիծ է։ Ես առիթից օգտվելով ուղղում եմ իմ խոսքը մեր քաղաքացիներին։ Խնդրում եմ, ինքնաբուժմամբ չի կարելի զբաղվել որևէ պարագայում, իսկ COVID-ի պարագայում դա ուղղակի կարող է մահվան հանգեցնել։ Մենք ունենք քաղաքացիներ, որոնք հեշտությամբ ընդունում են հակաբիոտիկների մեծ դոզաներ, մեծ ամենաերորդ սերնդի հակաբիոտիկներ, երբ որ հիվանդությունը դեռ սկսման փուլում է գտնվում։ Գիտեք, այսպիսի թյուր կարծիքներ են ձևավորվում հասարակության մեջ, որ, չգիտեմ, առաջի ջերմության բարձրացման պարագայում անգամ, չգիտեմ, բերանից չի պատտվում ասելու, կանխարգելիչ նպատակով հակաբիոտիկներ են ընդունում։ Սա սարսափելի իրավիճակ է։ Ավանեսյանը հայտնեց, որ Հայաստանում գրանցվել է կորոնավիրուսից հղիի մահվան ևս մեկ դեպք։ Նա նաև նկատել է, որ դելտա շտամը, ի տարբերություն նախորդ տարվա ընթացքում շրջանառվող շտամների, դրսևորվում է բավականին ագրեսիվ ընթացքով։ Հղիները առավել վտանգի են ենթարկվում, եթե վարակվում են այս շտամով։ Վերջին տվյալներով վարակված է 100-ից ավելի հղի։ Նախարարը նշեց, որ կորոնավիրուսի դելտա շտամը նաև որոշակի ծանր ընթացք է ունենում երեխաների մոտ։ Երեք ուշ երեկոյան դրությամբ Տաշիր պիցերիաների կետերից օգտվածների շրջանում արձանագրված թունավորման դեպքերի թիվը հասել է 171-ի։ Ստացիոնար բուժում ստանում է 99 հիվանդ, նրանց վիճակը գնահատվում է թեթև և միջին ծանրության։ 72 քաղաքացի դուրս է գրվել։ Տաշիր պիցայի Երևանի հյուսիսային պողոտայի ու Խանջյան փողոցի մասնաճյուղերում թունավորման դեպքերի մասին ահազանգեր սկսել են ստացվել ուրբաթ առավոտյան։ Մասնաճյուղերի գործունեությունը կասեցվել է։
Մեծ Բրիտանիայի համայնքների պալատում հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևի առաջին ընթերցումը տեղի է ունենալու նոյեմբերի 9-ին։ Օրինագիծը ներկայացնելու է պահպանողական խորհրդարանական թիմ Լաութոնը, նպատակն է պաշտոնական ճանաչման և հիշատակության միջոցով ոգեկոչել հայոց ցեղասպանությունը։ Այս մասին հայտնել է Հայդատի Մեծ Բրիտանիայի հանձնախումբը, մանրամասնելով, որ օրինագիծն ունի հիմնական 3 դրույթ։ Առաջին Օսմանյան կասրության և դրան հարակից տարածքներում 1915-1923 թվականների ընթացքում հայության ջարդերի պաշտոնական որակում որպես ցեղասպանություն։ Երկրորդ ցեղասպանությունների այդ թվում հայոց ցեղասպանության զոհերի ամենամյա ոգեկոչում։ Երրորդ հայոց ցեղասպանության և դրան առնչվող մարդու իրավունքների ժամանակակից խախտումների ու պատերազմական հանցագործությունների վերաբերյալ կրթության և հանրային տեղեկացվածության խթանում։ Հայդատի Մեծ Բրիտանիայի հանձնախումբը և Միացյալ Թագավորության հայ համայնքը կոչ են անում կառավարությանը ճանաչել հայոց ցեղասպանությունը բրիտանական արժեքների և հայ ժողովրդի իրավունքների պաշտպանության համար։ Նոյեմբերի 8-ին կեսգիշերից 40 րոպե անց ոստիկանությունն ահազանգած քաղաքացին հայտնել է, որ անհայտ անձը դանակով հարձակվել է իրենց տան վրա։ Դեպքի վայր Երևանի Հաղթանակ թաղամասի Նորիկի փողոցի նշված տուն մեկնած օպերատիվ քնչական խումբը հայտնաբերել է 36-ամյա Արսեն Սիմոնյանի դիակը մարմնի տարբեր մասերում կտրած ծակած վնասվածքի հետքերով։ Պարզվել է, որ նրան դանակահարել է նշված տան բնակիչ 21-ամյա երիտասարդը։ Նա ձերբակալվել է, կատարվում է նախաքննություն։ Անցնենք միջազգային լրահոսին, Իրաքի վարչապետ Մուստաֆա Ալ-Քազիմին մեկնաբանել է իր դեմ մահափորձը։ Նրա խոսքով ինքը գիտի, թե ով էի փորձել սպանել իրեն, իր նստավայր ուղերթելով պայթուցիկներով անօթաչու թռչող սարքերը։ Վարչապետը նշել է, որ այս հանցագործությունը կատարած անձինք կբացահայտվեն ու կենթարկվեն քրեական պատասխանատվության։ Իրաքից ստացված մեկ այլ տեղեկության համաձայն Բաղդադի կանաչ գոտուց ոչերու, որտեղ գտնվում են կառավարական շենքերն ու դիվանագիտական ներկայացությունները, պայթյուն է որոտացել։ Միջադեպը տեղի է ունեցել Էլ Կարադա Էլ Տար շրջանի մոտ, ըստ նախնական տեղեկությունների, պայթել է էլեկտրոնական գեներատորը, սակայն պայթյունի ստույգ պատճառը չի նշվում։ Միջադեպի հետևանքով ոչ ոք չի տուժել։ Այս և մյուս լուրերը տեսաշարով։ Իրաքի վարչապետ Մուստաֆա Ալ-Քազիմիի նստավայրի տանիքում, որը գտնվում է Բաղդադի կենտրոնում, Կիրակի հայտնաբերվել է չպայթած արկ։ Բաղդադում մահափորձ է կատարվել կառավարության ղեկավարի դեմ ականակիր անօթաչուների օգնությամբ։ Ալ-Քազիմին չի տուժել, հարձակման հետևանքով վիրավորվել են վարչապետի անվտանգության ծառայության մի քանի աշխատակիցներ։ Նստավայրին նյութական լուրջ վնաս է հասցվել։ Շենքում կոտրվել են պատուհանները, պոկվել դռները, վնասվել են կառուցատարերը։ Դրանից հետո կանաչ գոտու բոլոր մուտքերին զգալիորեն ուժեղացվել են անվտանգության միջոցառումները։ Շավկատ Միրզիոևը, ով վերընտրվել է Ուզբեկստանի նախագահի պաշտոնում, նոյեմբերի 6-ին ստանձնել է պաշտոնը։ Նա ձեռքը դրել է երկրի սահմանադրության ու Ղուրանի վրա, երթվելով ծառայել Ուզբեկստանի ժողովրդին։ Նախագահական ընտրություններում Միրզիոևը ստացել էր քվեների 80.12%-ը։ Վիետնամի մայրաքաղաք Հանոյում նոյեմբերի 6-ից սկսել է գործել երկրի առաջին մետրոյի գիծը։ Քաղաքային իշխանությունները թույլատրել են բոլոր ուղևորներին մետրոյի շահագործման առաջին 15 օրերի ընթացքում անվճար երթևեկել։ 13 կիլոմետր երկարություն ունեցող երկաթագիծը քաղաքի կենտրոնը կապում է նոր բնակելի թաղամասերի հետ։ 12 գունացքները, որոնք բաղկացած են 4 վագոններից, նախատեսված են ավելի քան 900 ուղևոր տեղափոխելու համար։ Մետրոյի կայարաններում ու վագոնների մեջ գրություններն ու ցուցակներն արված են ինչպես վիետնամերեն, այնպես էլ անգլերեն։ Տաջիկ 5 զինվորական քարեր են նետել Ղրղստանցու ավտոմեքենայի վրա և փորձել են նաև նրան ձերբակալել, սակայն վերջինիս հաջողվել է հեռանալ։ Սահմանապահը չի տուժել, սակայն կոտրվել է մեքենայի ապակիները։ Հնդկաստանի Ահմեդնագար քաղաքի հիվանդանոցի վերակենդանացման բաժանմունքում հրդեհ է բռնկվել, ինչի հետևանքով մահացել է առնվազն 10 մարդ, վիրավորվել են մի քանիսը։ Նշվում է, որ նման միջադեպեր նախկինում ևս եղել են։ Էլեկտրոնային սարքավորումների կարճ միացումների պատճառով այս տարի 10 հիվանդներ են մահացել, իշխանությունները դեռ հետաքննում են բռնկված հրդեհի պատճառները։ Ամերիկացի ռեփեր Տրեյվիս Սքոթի ելույթի ժամանակ հրմշտոցի հետևանքով առնվազն 8 մարդ մահացել է, մի քանիսը վիրավորվել են։ Միջադեպը տեղի է ունեցել Օստրո Վորլդ Ֆեստիվալ երաժշտական փառատոնի բացման արարողության ժամանակ, տուժածները հոսպիտալացվել են։
Ավստրիայի իշխանությունները նոյեմբերի 8-ից սահմանափակումներ են մցնելու բոլոր այն անձանց համար, որոնք կորոնավիրուսի դեմ չեն պատրաստվել։ Եթե նախկինում թույլատրվում էր քաղաքացիների մուտքը հասարակական կամ ժամանցի վայրեր նաև բացասական թեստի արդյունքի դեպքում, ապա այժմ թույլատրվելու է միայն պատրաստվածներին կամ այն անձանց, որոնք արդեն ապաքինվել են կորոնավիրուսից։ Ամերիկյան Apple ընկերությունն աշխատանքի է ընդունել Tesla ընկերության նախկին ինժեներ Christopher Moore-ին, որի թիմը զբաղվել է անվարորդ ավտոմեքենա ստեղծելու գործով։ Bloomberg-ի տվյալներով Moore-ն աշխատելու է մեքենայի ծրագրային ապահովման վրա Stuart Bowers-ի ղեկավարությամբ, որը մինչև 2019 թվականի կեսերը ևս աշխատել է Tesla-յում։ Apple ընկերությունը պաշտոնապես չի հաստատել սեփական անվարորդ տրանսպորտային միջոցը մշակելու լուրը, հրաժարվելով մեկնաբանություններից։ Ըստ դրատվամիջոցների ընկերությունն արդեն 2024 թվականին մտադիր է սկսել սեփական մեքենա արտադրությունը։ Կոստարիկան դարձել է աշխարհում առաջին երկիրը, որը կորոնավիրուսի դեմ պարտադիր պատվաստում է մցրել 5-ից 11 տարեկան երեխաների համար։ Առողջապահության նախարարությունից հայտնել են, որ երկրի 12-ից 19 տարեկան դեռահասների 73%-ը արդեն պատվաստված է, առնվազն առաջին դեղաչափով։ Փոքրահասակ երեխաների պատվաստման նպատակով, որը պարտադիր է դառնալու 2022 թվականի մարտից, իշխանությունները գնելու են գրեթե 4 միլիոն դեղաչափ Pfizer պատվաստանյութ։ Հիվանդացության մահվան դեպքերից խուսափել հնարավոր է միայն պատվաստումների շնորհիվ։ Առողջապահության նախարարը հայտնել է, որ առաջին դեղաչափով պատվաստվածների թիվը 613849 է, դա մոտավորապես մեծահասակ բնակչության գրեթե 30%-ն է։ Երկրորդ դեղաչափ ստացել է 276948 մարդ։ Առաջին և երկրորդ դեղաչափերի միջև տարբերությունը կապված է նրա հետ, որ պատվաստումների տեմպը մեծացել է հիմնականում վերջին 1 ամսվա ընթացքում։ Արդեն օրական միջինը 18-ից 19,000 պատվաստման ցուցանիշ ենք ունենում, ասել է Ավանեսյանը։ Այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։ Նոյեմբերի 8-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 810 դեպք, 6220 թեստավորում, 1916 առողջացած, 30 մահվան դեպք։ Այսպիսով հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 321243 դեպք, որոնցից 282866-ն առողջացած։ Փաստացի բուժում է ստանում 30340 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կորոնավիրուսի հետևանքով 6700 մահվան դեպք է արձանագրվել։ Այլ հիվանդության պատճառով մահվան դեպքերի ընդհանուր թիվը 1337 է։ Թողարկման վերջում դիտեք եղանակի տեսությունն, իսկ այժմի համար այսքանը, առայժմ։